իր կյանքի ընթացքում շուրջ 10 տարբեր պարբերականների խմբագիր է եղել եւ թղթակցել է տարբեր պարբերականների, բայց այստեղ նա իրեն դրսևորում է որպես ռազմական գործիչ եւ նրա հաջողությունը ավելի շատ կախված էր հենց ռազմական գործողություններից եւ որոշ չափով, այո, նաեւ կուսակցական այդ գաղափարական իր աշխատանքներից։ 14 թվականից սկսած մասնակցում է ռուսական կայսրության փաստորեն եվրոպական կամ արևելաեվրոպական, հա, ռազմաճակատի գործողություններին եւ այստեղ շատ արագ իր աճն է գրանցում եւ կուսակցական մասով, դե լինելով բոլշևիկ, նա բնականաբար քարոզչություն էր իրականացնում եւ երբ որ արդեն 1917 թվականին տեղի ունենում ռուսական երկու հեղափոխությունները, նա արդեն նշածը կուսակցական իր կարիերան է գրանցում։ Մասնավորապես պետք է ֆիքսենք, որ 1917-ի հոկտեմբերյան հեղաշրջումից կամ ինչպես խորհրդային շրջանում էին համարում հեղափոխությունից հետո, նա շատ արագ հրամանատարական բարձրագույն պաշտոններ է զբաղեցնում։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։